Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։ Ես ուզում եմ ներկայացնել մեր հյուրերին եւ միանգամից սկսենք։ Եվ այսպես մեր հյուրն է այսօր։ Երգչուհի Ռուզան Ավետիքյան։ Բարի երեկո։ Ողջույն Ռուզան, ինչպե՞ս ես։ Շնորհակալություն, լավ, դու։ Շատ շնորհակալություն, ես էլ եմ լավ։ Չգիտեմ ինչից է, կամ ես չեմ հետևում երաժշտական ալիքներին, կամ իրոք զգում եմ, որ դու պակասել ես։ Որտեղ ես դու։ Չէ, ես չեմ պակասել, ես միշտ կամ, եթե եթերները նկատի ունես, հիմա ես ավելի շատ զբաղվում եմ։ Եթերները, այսինքն եթերներով դե ասում ես պակասել ես, ես ասում եմ ես չեմ պակասում, ես միշտ կամ։ Մի վարքան մի կռվի, հա, այդպես ես մեր հանգիստ խոսում եմ։ Չէ, հիմնականում ավելի շատ զբաղվում եմ ուսանողական գործունեության հետ, համերգային ծրագրերով դրսում, ավելի շատ ուսանողներով եմ զբաղվում, որովհետև հիմա պերսպեկտիվա եմ տեսնում նրանց հետ, նրանց աշխատանքի մեջ, կոնկուրսների են մասնակցում, ես այդ ամենից ավելի լավ եմ ինձ զգում։ Շատ լավ, իրականում ես շատ մարդկանցից, տարբեր մարդկանցից լսել եմ, որ դու նոր տեսալովակներ և նոր երգեր չէր թողարկում, որտև այստեղ չէիր և Լեհաստանում ունես հրուշակեղենի բիզնես։ Ես դրա մասին չգիտեի, բայց լավ է, որ ասեցիր, կարող է ինչ-որ մեկը տենց 50% թողել է, հա, թե ընդհանուր 100%-ի տեր եմ։ Չկա տենց բան, այսինքն։ Ես չգիտեմ, եթե կա, նվիրում են շնորհակալություն, բայց իրականում տենց բան չկա։ Ոչ էր Նոր Զելանդիայում ֆերմաներ։ Ես գիտեի, որ մեծահարուստ աղջիկ եմ, բայց որ այդ աստիճանի եմ հասել, շնորհակալություն։ Հաստատ ասեցին, ունես մարդ ասեց, որ հաստատ գիտեր ասենք, շատ հաստատ ասեցին, որ տենց է։ Կարող է ժառանգություն եմ ստացել, չգիտեմ դեռ։ Ոյ, Անդրե։ Հասորեն էլի դա էր, հա, ինչ անամոթ տղա դուրս եկավ։ Գիտեմ։ Ռուզան ջան, կարոտում ենք, ինչ եմ ուզում ասեմ, կարոտում ենք։ Շատ ուրախ եմ, ես էլ ձեզ եմ կարոտում, հյուր եմ եկել։ Շնորհակալություն, ուրախ ենք, որ եկել ես, ուզում ենք, որ այսօր լավ ժամանակ անցկացնես։ Ռուզան Ավետիքյան, ձեր ծափարությունները։ Հաջորդ մեր հյուրերը Սարգիս Գրիգորյան եւ Մանո Գրիգորյան։ Դերասան եւ դերասանուհի, մարդ եւ կին։ Ուղղակի մարդ եւ կին, ամուսնացած։ Սարգիս ջան, անծանոթը սերիալից հիմա պետք է խոսանք, բայց երբ որ անծանոթը ուզում էի ասել, ես հասկացա, որ դեմքդ լավ էլ ծանոթ է։ Դե հա, ուրիշ սերիալներում էլ ենք մենք եղել։ Սարգիս ջան, ո՞նց է գործընթացը, ինչպես է ընթանում։ Պատմեմ ֆիլմը, թե Չէ, նկարանունները։ Չէ, շատ լուրջ ու բավականին ծանրակշիռ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Լավ է ֆիլմը պատմի։ Լավ, իրականում, քանի որ մենք անծանոթը սերիալին ունեցել ենք այստեղ մեզ մոտ հյուր եւ շատ մանրամասն նրանք ներկայացրեցին, թե նկարանները, թե ամեն ինչ, մենք ուզում ենք, որպեսզի այսօր ուղղակի լինեք մեր հյուրը եւ վայելեք հաղորդումը։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ծափարում ենք Սարգիսին եւ Մանոյին։ Հաջորդ մեր հյուրը շատ տաղանդավոր մարդ, Pan-Armenian Photo ղեկավար Վահան Ստեփանյան և Տիգրան Մեհրաբյան, նորությունների բաժնի պատասխանատու։ Բարի երեկո, Վահան։ Բարի երեկո։ Վահանի գործերը ինձ թվում է շատերը ծանոթ եք իր նկարների հետ, շատ եք հանդիպում, ուղղակի կոնկրետ չգիտեք, որ դա Վահանինն է, բայց ասեմ, որ Վահանը երկար ժամանակ աշխատում է Universal-ի հետ, ճիշտ ասացի։ Եվ տարբեր հայտնի մարդկանց հետ նա ճանապարհորդում է եւ ունի շատ նկարներ հայտնի մարդկանց կողմից։ Մի անգամ մենք այդ շարքը ներկայացրել ենք նույնիսկ մեզ մոտ։ Վահան ջան, դու եկել ես, ես գիտեմ, որ ունես մի քանի զավեշտալի նկարներ, նոր նկարներ, կարող ենք դիտել, թե չենք կարող դիտել։ Ոչ միայն իմը, ամբողջ Pan-Armenian Photo-ի տարբեր ժամանակի նկարած այտենց զավեշտալի փորձել ենք ընտրենք։ Միայն իմը չի, Տիգրանին ու մնացածինը, մենք մի հոգի չենք, մենք շատ ենք։ Բա ինչ եք դուք եկել։
Մենք առաջարկեցինք ասին 2 հոգի կա։ Հա, հասկացա, շատ լավ։ Եկեք հիմա դիտենք նկարները։ Ով է կանգնած, ով գուշակեց։ Ճիշտ է, Արմեն Աշոտյանը։ Հեքիաթներ ապատում։ Ինչ։ Չէ, լուրջ հեքիաթներ ապատում։ Ինչ։ Գնացել էր խնկո ապոր գրադարան, երեխեքին հեքիաթներ էր պատմում։ Հասկացա։ Երկար որ ասացիր, լավ ավելի հնչեց։ Հաջորդ նկարը կարող ենք դիտել։ Ստեղ կարևորը Ռազմիկ Ամյանի դեմքն է։ Մենք այստեղ տեսնում ենք, թե ինչքան ուրախ է եւ Առիվասը եւ ինչքան ուրախ է եւ ոգևորված։ Եվ ինչքան ուրախ է Ռազմիկ Ամյանը։ Մենք ամբողջ այդ բանը սպասում էինք մրցանակաբաշխությունը այս ակնթարթի համար։ Այսօր դրանց սպասում ենք։ Շատ լավ։ Հաջորդ նկարը։ Ռաֆի Հովհաննիսյանը մինչև հացադուլը։ Այնտեղ անկյունում չի երևում, վերևը, հա, մինչև հացադուլը։ Ու անկյունում վերևը գրածա բուֆետ։ Բուֆետ։ Հացադուլից հենց առաջ։ Հացադուլից առաջ։ Վերջի վարքյանները։ Իմպրիչոսկի տար է։ Ես եմ Արամեն ասած։ Ես էլ եմ շատ լավ տեսնում։ Այս հաստատ բոլորը տեսել եք։ Պարոն վարչապետ, Առեք Զոնձիկը, Առեք Էժանը, հա։ Այս Կագրաս Տիգրանն է նկարել, հետո այս ոգնականը երկար ժամանակ Տիգրան ահագին հերո էր իրանից մանգալի, տենց մի քանի կիլոմետր։ Որպեսի Չէ, որպեսի Զոնձիկը չվռնի իր հետևից։ Չէ, որպեսի Տիգրան Սարգսյանի մեջքը չթրջվի, հա, ես ճիշտ ասացի։ Չի հասցնում։ Որտեվ չի հասցնում։ Շնորհակալություն, ծափարում ենք Վանին եւ պան Արմինին ֆոտոին։ Ես գիտեմ, որ շատ տեղեր եք լինում եւ շատ հետաքրքիր նկարներ ունեք, շնորհակալություն այս փոքր շարքի համար։ Իսկ հիմա անցնենք մուլտիվիտամիններին։ Արմուշ Տիկոև Վաչե։ Բարի երեկո վիտամին կլա, բարի երեկո բոլորին, կրկին բեմում մուլտիվիտամիններն են և այսպես առաջին մուլտիվիտամինը պատկերացրեք հայր և որդի։ Պապ, չաստից սամավոլկա թրել եկել եմ։ Արա, սամավոլկա թրը եկել ես լավ ես արել։ Բա գաղութ խես եկե, մերն եմ բա։ Շնորհակալություն, հաջորդ մուլտիվիտամիններ ուրեմն պատկերացրեք ներկայացումից հետո Գրիմյորկայում դերասանի մոտ պատկերացրեք այսպես մի իրավիճակ։ Բարև ձեզ, ներողություն կարելի է։ Արժի։ Ես կարելի ենք նեք։ Բարև ձեզ, ես գիտեմ, որ ներկայացումից հետո հոգնած կլինեք, բայց մենք էլ սկսնակ ժուրնալիստներ ենք և ներկայացնում ենք ժուրնալիստ կներեք, մենք ներկայացնում ենք հայկական մշակույթ օրաթերթը և մի քանի հարց ունենք, եթե կարելի է։ Կարելի է։ Սկսեցինք։ Բարև ձեզ, այսօրվա մեր հյուրն է շատ հռչակավոր մի դերասան։ Բարև ձեզ։ Այսպիսի մի հարց է մեզ հետաքրքրում և հուզում։ Ովքեր են դերասանները բեմից դուրս։ Դե, մնացած դերասանները չգիտեմ, կոնկրետ ես բեմից դուրս պարկով շիկ եմ։ Արի։ Շնորհակալություն, հաջորդ մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք իրավիճակ ավտոբուսի վարորդը։ Որա խես ավտոբուսի հետևից ընկած վազում է։ Ցավը տալեմ դու քո ավտոբուսը քշի, ես Wi-Fi-ով ինտերնետ եմ կապել։ Հաջորդը ոչ թե մուլտիվիտամին, այլ պատկերացրեք փոքրիկ իրավիճակ սննդի կետում։
Բարև ձեզ։ Բարի օր աղբեր ջան, բարի օր աղբեր ջան, բարի օր։ Ես Սանի պետքարանից եմ։ Բարի օր աղբեր ջան, բարի օր։ Հասել հիմա պետք է մենք ստուգենք ձեր սննդի օբյեկտը։ Ստուգեք, ցավը տանեմ, ստուգեք աղբեր ջան։ Առաջինը ստուգում ենք նախ ձեր խալաթի գույնը պետք է լինի սպիտակ, ինչու է սև։ Աղբերը սև չի, սպիտակ է։ Այսինքն այնքան է կեղտոտվել, որ արդեն դարձել է սև։ Աղբեր ես ասում եմ սև չի, տխուր է, ցավը տանը։ Չար է, էլի։ Լավ, առաջինը փորձում ենք լամաջոն։ Խնդրեմ, աղբերը սովա տենց մի անգամից վեկալում լամաջոն, բա որ չանգրի։ Մի հատ սիրի, սենց բգիտակ բան արա, թո բրսնի նոր, աղբերը սովա լամաջոնը տենց վեկալում մի անգամից։ Հասկանալի է, ինչա գրած թարմ ու չոր հացա դրած։ Աղբեր ես բայց ով ասում հաց, թարմ սուխարի է ցավը տանեմ, թարմ սուխարիկներ ենք ծախում, էլի։ Ես դուք մուկ ունեք թակարդա դրած, հա։ Որ սննդի կենտրոնում դու սենց ասած սննդի օբյեկտում դուք թակարդեքները մուկ եք բռնում։ Չէ, աղբեր ես ինչ մուկ բռնում, մուկ չենք բռնում։ Պանիր ենք բռնում, հենա, նայ մի հատ է բռնվել է կակրաս։ Մի հատն է բռնվել։ Հասկանալի է։ Կարկանդակները ինչու։ Կարկանդայիկները, հեսա, կարկանդայիկները։ Ինչ, կարտոֆիլ։ Բան, կարտոֆիլ, պանիր, մեկ էլ շամպինյոն գրած է հենա, շամպինյոն։ Շամպինյոնով ես ուզում։ Ասում են սունկը բարակավական։ Շամպինյոնովը վտանգավոր է։ Սա մեջը միս է, ինչ է սունկը։ Իհա ով ասում սունկ աղբերս, շամպինյոն է մեջը ցավը տանում, կադրում դնում ենք մեջը։ Այդ լցնովի պաղպաղակ ունեք, հա։ Այո, լցնովի պաղպաղակ։ Ինչ է, շոկոլադ, վանիլ եւ խառը։ Խառը լցրեք, ես խառը աղբեր։ Սա մեջը շոկոլադ է։ Դե խառն է, մեկ շոկոլադ է տալի, մեկ վանիլ, էլի խառն է ուշի։ Լսեք, իսկ այսքան ճանջ ինչ անում ձեր մոտ։ Կարեք ինձ բացատրեք, ի՞նչ եք քշում ես ճանջերին։ Ինչի՞ չեք քշում ես ճանջերին։ Մեր մոտ դեմոկրատիա է, բրատ ջան։ Օ, իսկ ես միսը ինչ ասեց կանաչ։ Միսը կանաչ։ Այսինքն հիվանդ անասունի միս է, հա սա։ Ոնց կարա հիվանդնի ցավը տանում, տերաֆլյով լվացել են, ոնց կարա հիվանդնի, աղբերս, առողջ միսը։ Օբյեկտը պետք է փակեմ։ Ոնց փագես։ Ակտ եմ գրում եւ փակեմ, այո։ Չի Դու մի բզբզը։ Դու մի բզբզը, ես քեզ լուրջ եմ ասում։ Չի համապատասխանում այս օբյեկտի, ես գրում եմ։ Դու մի բզբզը, ես քեզ լուրջ եմ ասում։ Ես ասում եմ պետք է ակտ գրեմ եւ փակենք։ Հա, փագում ես։ Հեսա չեբուրեկին քսի եմ տալի վրան։ Բռի դրան։ Այսքանն էին մուլտիվիտամինները ձեզ հետ էին արմուշը, տիկոն։ Եվ վաչեն։ Շնորհակալություն տղաներին, ասեմ, որ Fastnet-ն առաջարկում է կատարել միջազգային հեռախոսազանգեր մատչերի գներով, օգտագործելով իր քարտերի բազմազանությունը։ Օրինակ, զանգ արեք ԱՄՆ ընդամենը 3.9 դրամով օգտագործելով Happy Day քարտը, Եվրոպա զանգ արեք 5 դրամով օգտագործելով Pronto քարտը, իսկ Ռուսաստանի համար շահավետ է օգտագործել Rustel քարտը սկսած 8 դրամ 1 րոպեի դիմաց սակագնով։ Շարունակվում է նաև 10+1 ակցիան, ներկայացեք 10 օգտագործված քարտ եւ ստացեք 1 անվճար։ Ես այս քարտերը տամ մեր հյուրերին։ Սա ձեզ։ Շնորհակալություն, իսկ հիմա անցնենք հաջորդ համարին։ Հաջորդ համարի համար բեմ եմ կանչում Պոնչին, Վանին եւ Գրիգին։ Բարի երեկո, վիտամինակում, ես, Վանը և Պոնչը ձեզ ներկայացնում ենք իրավիճակներ, որոնցից հետո ներկայացնում ենք այդ նույն իրավիճակները 10 վայրկյան առաջ։ Եվ առաջին իրավիճակը դեպք փողոցում։ Դու հիմար ես։ Ով է տես բան առաջորով իրան թույլ տալու, դեպիլ ես, մեծ տղա ես, ես քեզ չեմ ասելու, հասուն մարդ ես, ով է իրան առաջոքով տես բան թույլ տալի, ապեր ջան, որը մի քիչ մտածեք էլի գործանելուց առաջ։ 10 վայրկյան առաջ։ Բենտլի վարորդ աչքաշկայնի։ Դու օպուշ ես, առաջ է իրան տես բան թույլ տալու։ Հաջորդ իրավիճակը պատկերացնենք Գագիկ Շամշյանը փողոցում։ Չի տուրիստին գցիր տակը, հաստագլուխ, ծիծակ համարներիդ նայեմ թե քեզ, այ աբալովկի տախտակ։ 10 վայրկյան առաջ։ Ախպերը սանցի։